Հարգելի գործընկերներ, հնչեցված առաջարկությունների վերաբերյալ ուզում դիրքորոշում հայտնեմ։ Երեկ հանձնաժողովում քննարկվել է երկու հարցերն էլ եւ լիազորագրի հետ կապված հարցը ստացել է դրական եզրակացություն եւ ես նախորդ նիստին խնդրեցի, որ եթե կան հարցեր, որոնք որ ցանկալի կլինի դարձնել զեկուցող, դրա մասին նախապես ասել, որպեսզի խմբակցությունները հասցնեն քննարկել, եւ երեկ հանձնաժողովի նիստում այդպիսի առաջարկ չի հնչել, ուստի լիազորագրի հետ կապված նախագիծը զեկուցող դարձնելու առաջարկին դեմ ենք քվեարկելու։ Ինչ վերաբերվում է 25-րդ հարցին, դրա հետ կապված հանձնաժողովը տվել է բացասական եզրակացություն եւ հարցի էությունը, հարցի էության հետ կապված մենք դեռևս 2024 թվականի փետրվար ամսին դիրքորոշում հնչեցրել ենք եւ տվյալ անձը, քանի որ գտնվում է անազատության մեջ, այն ժամանակ կալանքի տակ, հիմա տնային կալանքի տակ, այդ պայմանում մենք այս պահին նպատակարարմար չենք համարում լիազորությունները դադարեցնել, քանի որ կարծում եմ նման որոշում, եթե մարդը անազատության մեջ է, ճիշտ կլինի կայացնել, եթե իր բացակայությունը ավագանու գործունեությունը, բնականոն գործունեությունը էական խոչընդոտում է, հետևաբար մենք կողմ կքվեարկենք հարցը հանելու առաջարկին։ Եթե հարցի հետ կապված ասելիքներ կլինեն, կարծում եմ մտքերի փոխանակության բաժնում կարող են արտահայտվել։ Շնորհակալություն։ Այսինքն առաջի առաջարկին դեմ ենք քվեարկում, երկրորդ առաջարկին կողմ ենք քվեարկում։ Շնորհակալություն։